Երևանից։ Եմ ազգանունս Եղիազարյան Մեսրոպ, ապրում եմ Իսրայելյան փողոց 39 շենք, բնակարան 9-ում։ Ես ինչի համար եմ սա ասում, սա հաղորդագրություն է այն բոլոր տականքներին, որոնք փորձում են իրանց լայվերով վախացնել Հայաստանի ժողովրդին, այսպես ասած հեղափոխությանը դեմ եղածներին, բայց սա հեղափոխություն չէր, սա գողափոխություն էր, կազմակերպություն, սա երեխայի բերանից հացագողություն էր, նորից ուզում եմ ասել, սա մի հատ պարանոիկների խումբ է, պարանոիկ շանտաժիստների, որոնք միացած քաղաքական սուտինյոր Սորոսի կամակատարների հետ Հայաստանի Հանրապետությունը վերածեցին իզգոյի, որոնք Հայաստանի Հանրապետությունը հայ ժողովրդին կանգնեցրեցին 100-ամյա կորցրած պետությունից հետո ստեղծած պետության նորից 100-ամյակների կորցնելու առաջ։ Ժողովուրդ, այսօր արդեն հացի խնդիր չի, ժողովուրդ, մեր ու մանուկներ, սրանք կործանում են մեր ազգի, մեր հայությունը, սրանք ընդունում են Լանցերոտեի կոնվենցիա, դուք դա պատկերացնում եք, մի հատ պատկերացրեք դա ինչ է նշանակում, սրանք ոտնձգություն են անում հեղինակի կողմից, մեր ծնված օրվանից մեր դրած հասկացողությունը սերը, որը չեն սովորացնում, դա դրված է մարդու մեջ, մարդու առաջի ճիճից, մարդու մոր արգանդի մեջ գտնվող երեխայի արդեն սաղմը, որ սկսում է սիրտը խփել, նա արդեն որպես մարդ դուրս գալու համար, նա տարբերվում է կենդանական աշխարհից իր սիրո զգացմունքներով, դա չեն սովորացնում, դրան հասնում են, դրանք կոչվում են մարդ, գոմո, սապիենս, չնայած ես կասկածում եմ, որ դրանք գտնվում են դրա մեջ։ Ես լսում եմ ձեզ։ Քաղաքական զարգացումներին խնդրեի անդրադառնալ, ինչ զարգացումներ եք տեսնում, արդեն ազատության մեջ է Ռոբերտ Քոչարյանը, բայց Սահմանադրական դատարանի դեմ այս քայլերին գնացին, շատերը դա կապում էին հենց Ռոբերտ Քոչարյանի հետ, որ ամսի 7-ին լսվելու է, հանկարծ սեմսի որոշում չկայացվի, որ ազատ արձակվի։ Նախ առաջինը դիմում եմ պարոն Մանուկյան քեզ, Լուսավոր Հայաստան կուսակցությանը, իհարկե ներողություն եմ խնդրում Լուսավոր Հայաստանի կանանց ու խնդրում եմ սա իրանց վրա չընդունեմ, որպես ձեր դեմ նստած տղամարդ, որ ունի մուրսկոյե начало, երբեք կնոջը չի վիրավորում, թե քաղաքական ամբիցիաներից ելնելով, թե ինչից ուզում եք, ես այդպես դաստիարակված չեմ, բայց խոսքս վերաբերվում է ձեզ տղամարդ կոչեցյալներ, քեզ հիասքանչ իրավաբան Տարոն Սիմոնյան, ես հասարակ քաղաքացի եմ, չունեմ իրավաբանական կրթություն, բայց քեզ մի բան ասեմ, Ռոբերտ Քոչարյանի պաշտպանները իրանց բողոքը հանեցին, իսկ մյուս հարցը, որ դու իմանաս, որ այս ազգը այնքան անգրագետ չի, դատարանի ուղարկած հարցը պետքա քննվեր, 300 դրոպ մեկ հոդվածի սահմանադրական լինելու մասին, շարունակում եմ, նախ արա, պարոն Մանուկյան, Ռոբերտ Քոչարյան չի քո համար ու մեր համար, ձերդ գերազանցությունն է, այն ինչ որ կատարվեց սահմանադրական դատարանի հանդեպ, դա մեծագույն հանցագործությունն է, հանցագործություն պետականության դեմ, ու դուք դրեցիք այդ հանցագործության մեխերից մեկը, Սահմանադրական դատարանը թող չմտածի, որ ինքը մենակ է, մենք բոլորս, ովքեր ունենք մտածելու իրավունք իրենք կողքին ենք, մենք թույլ չենք տա, որ այս ամբողջը
այս հիստերիան դառնա մի մարդու ձեռքում, որ այս հիստերիայի պատճառով երկիր չկործանվի։ Մենք կանգնել ենք ու պիտի կանգնենք սահմանադրական դատարանի կողքին։ Մարիամ, ինչ միավորումներ պատկերացնում եք, թե ոչ։ Ես խնդրում եմ բոլոր հատկապես ինչու է կենտրոնացած Ռոբերտ Քոչարյանի վրա։ Նախ առաջինը ես ուզում եմ ասել ինչի համար է կենտրոնացված Ռոբերտ Քոչարյանի վրա։ Ես որպես քաղաքացի շարունակ մտածում էի, որ այդ շանտաժը, որ տարվում էր 10 տարի շարունակ Ռոբերտ Քոչարյանի վրա, դա կարող է իրականություն է։ Բայց որ ձեր այդ գերազանցություն Արցախի առաջի Հայաստանի երկրորդ նախագահ Հունաստանից վերադարձավ իմանալով, որ իրեն ձերբակալելու են, ես նոր հասկացա, թե նա ինչի համար վերադարձավ։ Նա չվերադարձավ միայն իր անունը մաքրելու, նա վերադարձավ նրա համար, որ կայնի իր ժողովրդի, իր երկրի, իր պետականության կողքին։ Հասկանում եք։ Ես նոր հասկացա, որ Ռոբերտ Քոչարյան անհատները ծնվում են 100 տարին մեկ էս ազգի մեջ։ Ես նոր հասկացա, որ նրա ի սկզբանե մուրսկոյա начало, որ ասում են ռուսերեն, նա ինչի համար վերադարձավ երկիրը փրկելու։ Իսկ ինչի համար է կապված այս գործը Ռոբերտ Քոչարյանի հետ, նաև առաջի հերթին Ռոբերտ Քոչարյանի հետ, որովհետև Նիկոլ Փաշինյանը քնից վեր է թռնում, ու ասում է կնիկ, Քոչարյանն եկավ, Չալաղաջը տարան, Իգրան տարան, Մերսեդեսը տարան, այդ է պատճառը։ Սրանք չեն եկել ազգ, ժողովուրդ, պետականություն կառուցելու, սրանք եկել են իրանց սոված ստամոքսը կերակրելու, բայց քանի որ պարզ դառավ, որ դաժե ստամոքսները շանտաժիստներ սոված չի եղել, Միքայել Մինասյանի փողերի վրա եք ապրել, դուք պրոստը տերորիստ եք, տերորիստ, դու մարդ չես եղել, դու եղել ես տերորիստ լրագրող, հասկանում ես, ու նման ես գիտես Շվոնջերին իր 90 շարիկովների հետ միասին, մենք դուս են գալու, ժողովուրդ դուս արի, ժողովուրդ քեզ տարան վարակեցին կորոնավիրուսով, ամեն մի հասարակ ֆիզիկա սովորած մարդը կհասկանար Հայաստանի լեռնային բարձրությունը, Հայաստանի արեգակի ուլտրաֆիոլետը ու գամմա ճառագայթները, ու եթե սրանք իրար ճիշտ պահեին, այսօր մենք աշխարհի առաջնակում կլինեինք կորոնավիրուսից, կորոնավիրուս չունեցող երկրների մեջ, սրանք մտածված դա արեցին, ժողովուրդ, սրանք փետրվար ամսին հայտարարեցին իրանց ոնց այդ բանի մասին ոնց է կոչում արդեն չեմ կարող ասեմ հանրահավաք այդ հանրաքվեի համար հասկանալով արտակարգ հետո հասկանալով որ դա չի անցնելու նրանք շարունակ 16 օր վարակեցին ժողովրդին ու չձեռնարկեցին ոչ մի բան, որպեսզի այսօր հունիս ամսին Հայաստանում Հայաստանը լինի առաջիկա վարակված երկրներից եւ փոխեն իրենց որոշումը մտնել նորից անօրինական դաշտ։ Սա էր ամբողջ պատճառը։ Դուք պատասխան եք տալու այս զոհերի համար։ Դուք պատասխան եք տալու Հայաստանը վարակելու կորոնավիրուսի։ Ձեր քմահաճույքը ձեր բոլոր այն սահմանադրական դատարանից ազատվելու համար, դրա պատասխան այս կորոնավիրուսի լրիվ ներխուժումը սահմանադրական դատարանից ազատվելու համար էր, սա կանխամտածված էր բերվել երկիր,
ու բերվեց ու վարակեց ժողովրդին, որովհետև սրանք գիտեին, որ հանրաքվեով ոչինչ չեն կարողանալու լուծել, որ չունեն իրանք մարդ։ Սրանք լավ գիտեին, որ պոլիպրոպիլենի նիտկանի մատերիալի տոննան արժի $2000, սրա ավտոմատ ապարուտովանյան արժի 24-ից $60,000, որ Եվրոպայում տալիս է 120-ից 160 հատ, մի տոննայից 100,000-ավոր դիմակներ են դուրս գալիս, սրանք լավ գիտեին, սրանց հոգին ու ամեն ինչը փողամոլությունն է, սրանք չունեն ուրիշ հասկացողություն։ Քեզ եմ դիմում, Հայաստանի սուտինյոր նախագահ, նույն վիճակում դու ես, BP-ի սուտինյոր, դու երկիրը տանում ես կործանման, ես քաղաքացի եմ, քեզ ասում եմ, գիտնականը բացի գիտնական լինելուց հոգի էլ է ունենում, կա լավ գիտնական և կա տականք մարդկության համար։ Լավ, շնորհակալություն։ Կներեք։